Երևանի քաղաքապետարան ներլիազորությունների շրջանակում մշտապես հնարավորին աջակցում է մայրաքաղաքի գործարար միջավայրի զարգացմանը, մասնավորապես առևտրային գործունեության ծավալմանը, սակայն դա բնավ չի նշանակում, որ այն պետք է լինի ի հաշիվ քաղաքացիներին պատճառվող անհարմարությունների։ Խոսքը տվյալ դեպքում Թումանյան փողոցով անցուդ արձանող քաղաքացիների մասին է, ովքեր փողոցի առանձին մի հատված դժվարությամբ էին հաղթահարում սամավացից ավելի մեծ տարածք զբաղեցրած սեզոնային սրճարանների սեղանատորների պատճառով։ Խնդրին աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ անդրադարձավ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Անթույլատրելի է, երբ որ մայթից կեսից ավել արդեն այդ սրճարանի կամ այդ օբյեկտի նստարաններն ու սեղաններն են։ Այսինքն այն երեկոյան ժամերին, այն հոսքին ժողովրդի, որ գնաք նայեք, հերթ են կանգնած, թե ոնց այդ մայթից անցնեն։ Խաղի կանոնները հստակ պետք է լինեն։ Մայթը չի կարող փոքր լինի զբաղեցրած տարածքից։ Մայթը հանրային օգտագործման տարածք է, և մեզ համար առաջնահերթությունը դա հանրային օգտագործման տարածքը պահպանելն է։ Ըստ այդմ, աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության, առևտրի և սպասարկումների վարչությունները հասարակական կարգի պահպանության ծառայության աշխատակիցների աջակցությամբ արդեն հաջորդ օրը մայթի կեսից ավելին սրճարանների սեղանաթորներով կամ առևտրի օբյեկտների սառնարաններով զբաղեցված հատվածներում իրականացրեցին տարածքների կարգաբերման աշխատանքներ։ Խնդիր է դրված, որպեսզի հետիոտնի ազատ տեղաշարժման համար նախատեսված մայթը ավելի ընդլայնվի և դառնա ավելի հարմարավետ անցուդարձի համար։ Այս գործողություններով որևէ կերպ մենք չենք արգելում կամ կասեցնում Թումանյան փողոցի այս հատվածում գտնվող սրճարանների սեզոնային գործունեությունը։ Աբովյան փողոցից սկսած մինչև Հյուսային փողոցը հատվածում արդեն կունենանք ավելի հարմարավետ իրավիճակ, որը որ անհրաժեշտ է, որպեսզի կարողանան մարդիկ, մեր համակաղակացիները, ինչպես նաև այսօր արդեն քաղաքում բազմաթիվ հյուրեր, զբոսաշրջիկներ ավելի հարմարավետ և ազատ տեղաշարժվեն այս հատվածով։ Սրճարանների և առևտրի օբյեկտների գույքը տեղափոխվեց հատկացված տարածքներ, քանդվեցին ծածկերը, մի խոսքով մայթերն ազատվեցին հետիոտնի անարգել անցուդարձն ապահովելու համար։ Շատ լավ է, որ լայնացնում են ճանապարհը, ավելի հարմար կլինի անցուդարձի համար։ Ես էս կողմն եմ ապրում, դուրս եմ գալիս, երբեմն խփվում եմ մարդկանց, նոր անցնում եմ։ Մտածում եմ, որ շատ լավ կլինի, որովհետև շատ տեղ անցկանց կլինի, մարդիկ իրար վրա չեն էթա։ Այս աշխատանքները կրելու են շարունակական բնույթ և կիրառվելու են բոլոր այն վայրերում, որտեղ սեզոնային սրճարաններն ու հասարակական սննդի օբյեկտները շահագործող տնտեսվարողները գերազանցել են իրենց գործունեությունը կազմակերպելու համար քաղաքապետարանի կողմից հատկացված տարածքները։